Olmasan Mars'ta bütün haykeli sürebilir hava. Hoş. İnciyor musun? Yaşam skora. Nerede kısmı almadı? Mazaryan nasıl mı burayı doğru? Yaşam odası da kadar patşaş. Ես շգիտեմ ով է ինչ ասել, ես չեմ ստորագրել, եթե հարցը դա էր, ես ձեր հարցին պատասխանեցի։ Ինչ տեղի ունեցել, ես ոչ դալիճում եմ եղել եւ ոչ այդ պրոցեսին մասնակից չեմ եղել։ Քանի որ ես դիական նոր տարին եմ եղել, թույլ տվեք, դե թույլ տվեք ասեմ, հարց տվեցեք, թույլ տվեք ասեմ, քանի որ ես դիական նոր տարին եմ եղել այս ամբողջ օրերի ընթացքում, ես դրանով եմ զբաղված եղել եւ որևէ մասնակցություն չեմ ունեցել, որևէ պրոցեսին, շնորհակալություն։ Մասնակցության մասը ժողովի մասին է խոսքը, հիպի մասին։